Նկարում եմ ռանդոմ բաների վրա ու այսօր նկարելու եմ ապակու վրա։ Այսօրվա նկարը ինձ ուղարկել է հետևորդներիցս մեկը և քանի որ հավանեցի, որոշեցի հենց դա էլ այսօր նկարեմ։ Դուք էլ կարող եք կոմենտներում ձեր տարբերակը ուղարկել ու հնարավոր է հաջորդը հենց ձերը ընտրեմ։ Վատ այն է, որ մատիտը չի գծում իրա վրա ու ես միանգամից պետք է ներկերով անեմ։ Այս պահին ունի էս տեսքը ու էս զուտ trust the process պահը, որովհետև ես չգիտեմ վերջում ինչ է ստացվելու, բայց հույս ունեմ նորմալ կստացվի։ Գլխաշորը սկզբում դեղին էի արել, բայց հետո փոխեցի նարնջագույն, որովհետև դեղինը այդքան էլ լավ չէր ներկում ու սենց ոնց որ ավելի լավ է։ Հիմա մնում է արդեն իրա մեջի դետալները անեմ ու ինձ թվում է տեսքը ահագին կուղղվի ու սենց էլ արդեն ինքը բավականին նորմալ տեսք ունի։ Ուրեմն ես հասկացա, որ հիմնական խնդիրը, որ ամբողջ նկարը մի քիչ փչացնում է, այդ իրա այս դունչի մասն է ու շատ երկար է եղել։ Բայց հենց որ հիմա նայում եմ, շատ հավես է ստացվել, որ վերջացնեմ լավ կլինի, բայց մեկը այդ մասը ուզում եմ մի քիչ ուղղեմ ու դրա համար մտածեցի, որ կարելի է ացետոնով մաքրել ու եկեք փորձենք։ Ու ինձ թվում է ինքը ացետոնով մաքրվելու է, մնաց չլողոտվի շատ։ Ացետոնով մաքրվում է ու մնաց մաքրեմ, նորից նկարեմ ու արդեն կշարունակեմ։ Շանը վերջացրի, նկարի մեջ ֆոն կա արած, բայց ես չեմ ուզում անեմ, որ իրա թափանցիկությունը չկորի, բայց կարելի է ինչ-որ բաներ անել, որ ավելի հետաքրքրանա։ Վերջ, սա էլ վերջնական տեսքը։ Ինձ թվում է շատ լավ է ստացվել, մանավանդ որ հիշենք, թե ոնց էր սկզբում։ Կարող եք գնահատել կոմենտներում և նաև գրեք, թե ինչի վրա նկարեմ հաջորդը։ Պակա!